Սիրելի հայրենակիցներ, այս ցայնակությամբ ես ուզում եմ անդրադառնալ արձագանքել վերջերս Նիկոլ Փաշինյանի երկու ելույթների, երկուսն էլ ազգային ժողովում էր, մեկը վերջերս ազգային ժողովի հարցուպատասխանի ընթացքում մատիտյան փաստերի վերաբերող իրարած հայտարարություններն են, իսկ երկրորդը երեքշաբթի օրը, երբ հարց տրվեց իրեն նույն թեմայի շուրջ, նա պաստորեն ասեց, որ Վարդան Ասկանյանը Մատիտյան փաստաթղթով ավելի շիլաշփոթ է ստեղծել, արդեն արգա շիլաշփոթին, և նաև գոչ արեց, որ ես հայտնեմ, թե պատերազմից առաջ, եթե հնարավորություն ունենա իրեն հանդիպելու, որի մասին ես հաճախ ասել եմ, ինչ խորհուրդ կդա իրեն, որտեղ այդ մասին ես մի ժամանակ խոսել եմ, ասել եմ, որ եթե Փաշինյանին կանչեր, ես կարող էի իրեն որոշ խորհուրդներ տայի, և եթե նա լսեր, կարող էր բոլորովին այլ երկ ունենար այս բոլորը. Ես իհարկե այդ խորհուրդների մասին ավելի խոսեմ, և կասեմ, թե որոնք էին այն խորհուրդները, որ ես ուզում էի տայի, դա իմ ելույթի երկրորդ մասում, ես կխոսեմ դրա մասին. Իսկ իր ազգային ժողովի հարցուպատասխանի ընթացքում Նիկոլ Փաշինյանը պաստորեն քննադատելով Մատիտյան փաստաթուղթը ասել էր, որ այդ օրերին Հայաստանի իշխանությունները, ընդունելով այդ փաստաթուղթը որպես բանակցությունների հիմք, պաստորեն ճանաչել են, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, հիմնավորելով իր ուրեմն բնդումը նրանով, որ դրանով մենք չերյալ ենք համարել, ուրեմն 91 թվականի Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեն։ Իհարկե այս թեմային էլ ես կանդրադառնամ, և կբացատրեմ, թե ինչու Նիկոլ Փաշինյանը իսկապես այդ բոլորը երևի թե ճիշտ չի հասկացել։ Բայց նախքան այդ բոլորը անել, որպեսզի ավելի ընկալելի և հիմնավոր լինի իմ ասածները և ավելի համոզիչ, ես ուզում եմ մի փոքր իմ մասին խոսել, շատ կարճ, որտեղ վերջերջո սերունդ է փոխվել, այսօրվա երիտասարդությունը դժվար թե ինչ ճանաչի, այն օրերին, որ ես Լեռնային Ղարաբաղի հարցով զբաղված էի, իսկ 96-2008 թվական, երբ արտաքին գործերի նախարար էի, դրանք երևի թե շատ փոքր էին, միգուցե ծնողներից լսել են կամ չեն լսել, մի խոսքով արժի նրանք իմանան, թե ես ինչպիսի կոորդինացիա եմ ծավալել, և ինչ հիմքեր ունեմ, ուրեմն իմ տեսակետները ավելի համոզիչ կամ հիմնավոր ներկայացնելու համար։ Ուրեմն 92 թվականից ես եղել եմ արտաքին գործերի նախարարությունում, մի քանի տարի աշխատելուց հետո նշանակվել եմ փոխնախարար, հետո արտաքին գործերի նախարար 98 թվականին, և 10 տարի ուրեմն եղել եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար։ Բայց իմ նախարարություն գալու առաջի օրվանից էլ ներգրավվել եմ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման հարցում, ուսումնական շրջանում եղել եմ, ուրեմն բանակցային խմբում, որը ղեկավարում էր Ժիրալի Բարիտյանը, սա Լևոն Ջրվեսյանի ժամանակներն էին, և այնտեղ ես ակտիվ մասնակցություն ունեցել, գնացել եմ բանակցությունների, միշտ ներկա եմ եղել բոլոր քննարկումներին։ Դրանից հետո, երբ Ժիրալի Բարիտյանը ճիշտ դարին երևի դժվարանամ ասել, չեմ ուզում նշել, չսխալվելու համար, երբ ինքը թողեց այդ ուրեմն լիազորությունները, ես ստանցնեցի, իմ վրա դրվեց, և այդ օրվանից երևի 95-96 թվականներից եղել եմ ուրեմն հիմնական բանակցողը Լեռնային Ղարաբաղի հարցում։ Առաջի օրվանից մինչև առայսօր ես կասեի Մինսկի խմբի կողմից, միջնորդների կողմից, սեղանի վրա դրվել է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման 6 ուրեմն առաջարկություն, այդ 6 առաջարկություններին ուրեմն և բանակցություններում, և ընդհանրապես դրանց ուրեմն մշակման մեջ ես էական դեր եմ ունեցել, առաջինը դա ուրեմն ռազմական գործողների դատարացման առաջարկություններ, երկրորդը փուլային առաջարկներ 97 թվականին, նույն տարում պատտային առաջարկություններ, ավելի ճիշտ հակառակը առաջինը պատտային, հետո փուլային, դրանից հետո երբ արդեն ես նախարար էի, ընդհանուր պետության առաջարկը, դրանից հետո Քիուեստյան, և վերջապես Մադրիդյանը։ Մադրիդյանից հետո շատ բան չի փոխվել, Կազանյանը դա Մադրիդյանի ուրեմն
որոշ տարբերակներ եականորեն նույն փաստաթղթերն էին, այնպես որ այդ 6 ուրեմն սեղանի վրա դրված միջնորդների կողմից այդ փաստաթղթերում ես ակտիվ մասնակցություն եմ ունեցել. Առանց այդպես մեծամիտ թվալու, ասեմ, որ իսկապես շատ խորն եմ դիրապետում, երևի թե չափազանցած չեմ լինի, եթե ասեմ, որ իսկապես գարամ մոտավոր արտաբերեմ այդ բոլորը, բոլոր իրենց մանրամասներով, իսկ ինչ վերաբերում է վերջի փաստաթղթին, որ ամենակարևորն էր Մադրիդյանը, այո, կարող եմ ասել, որ այնտեղ ես շատ մեծ այսպես մասնակցություն եմ ունեցել, ճակերտավոր կարող եմ ասել, որ դրա հեղինակներից մեկն եմ. Նիկոլ Փաշինյանը վերջերս հենց այդ ազգային ժողովում հարցվածության ժամանակ հեկնականորեն իհարկե ակնարկարեց, ասեց, որ դες բոլորը թեր ասում են ինձ ասած լուրերի համապատասխան, որ Հայաստանի նախաձեռնությունն էր, այո, Հայաստանի իրոք նախաձեռնությունը եղել է այնտեղ, բոլոր պրոհայկական հայանպաստ ուրեմն դրույթները, հանրակրվեի մասը, միջանգյալ կարգավիճակը, կորիդորը, անվտանգության խնդիրները, այդ բոլորը իսկապես, այո, մեր նախաձեռնությամբ, նույնիսկ մեր խմբակցությամբ տեղ է գտել. Եվ ես իսկապես այդ բոլորին խորապես տիրապետում եմ, գիտեմ, որոնք են Ադրբեջանի կարմիր գծերը այդ փաստաթղթում, որոնք էին մերը և ինչպիսի այնտեղ տեսակետների համատման հնարավորություններ կար և այդ փաստաթղթի ինչպիսի հնարավորություններ էր տալիս. Այդ բոլորին ես իսկապես շատ լավ էի տիրապետում և բնականաբար այսօր էլ տիրապետում եմ. Այսքանը իմ ուրեմն այդ բոլորի գիտության, մասնակցության մասին. Այժմ ըստ էության. Հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը երբ ասեց, որ Մադրիդյան փաստաթուղթը հայկական կողմը այն բայցոր ընդունեց որպես բանակցություններին, դրանով մենք ճանաչեցինք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս է, չարգելով ուրեմն 51 թվականի Լեռնային Ղարաբաղի հանրակրվեն։ Նայք անգերդորեն ես ունենք չէի ուզենա սրա վրա ժամանակ անցկացնել, փորձեր բացատրել, բայց ստիպած եմ անել, որտեղ փաստաթուղթը գա, դա բաց փաստաթուղթ է, կարող եք գնալ կարդալ, երթուք ձեր թատողություններ անել, բայց գիտեմ, որ լայն հանրությունը դա չի անելու, և ես ամփոփ իսկապես ասեմ, թե դա ինչ փաստաթուղթ է։ Մեծ հաշվով, եթե այդ փաստաթուղթը այդ տեսանգունից ճանաչելու տեսանգունից դրան գնահատական տանք, ես պետք է ասեմ, որ ճիշտ հակառակն է այդ փաստաթուղթը անում, ասում, այն ինչ Նիկոլ Փաշինյանն է մեկնաբանում։ Եթե այդ իմաստով որևէ բան է թելադրում այդ փաստաթուղթը, այն է, որ այդ փաստաթուղթը համախաղակների կողմից ներկայացնելով որպես իրենց առաջարկություն և Ադրբեջանը որպես վարակությունների հիմքում տնելով, փաստորեն նրանք ճանաչում են, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս չէ, և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր ճակատագիրը պետք է որոշի հանրակրվեի միջոցով։ Ես իրոք չեմ հասկանում Նիկոլ Փաշինյանի այստեղ թատողությունը, դրամապանությունը։ Նայեք, մի օրինակ տամ, միգուցե Նիկոլ Փաշինյանին պետք է հարց տալ, թե նույն դրամապանությունից ելնելով ինչի է ինքը այսօր խաղաղության պայմանագիր ուզում ստորագրի Ադրբեջանի հետ, որի հիմքում լինելու է փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչում, չէ՞, երկու երկրների, դա հիմքն է լինելու այդ խաղաղության պայմանագրի։ Փաստորեն, ելնելով Նիկոլ Փաշինյանի դրամապանությունից, եթե ինքը մտնում է նման բանակցությունների մեջ, որ պետք է Ադրբեջանը ճանաչի Հայաստանի դարձքային ամբողջականությունը, արդյոք իր դրամապանությամբ դա չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը փաստորեն ինչ է Հայաստան ճանաչում է Ադրբեջանի մաս, թե Հայաստանի որոշ մասեր Ադրբեջանի մաս են, արդյոք Նիկոլ Փաշինյանը այդ բանակցությունների մեջ մտնելով, հիմք ընդունելով, չեղարվում է 51 թվականի Հայաստանի անկախության հանրակրվեն, մեր սահմանները, ես ձեզ ինքս ավելի գենցարային օրինակ տամ, պատկերացրեք ինչ որ մեկը բնակարան ունի, որի բոլոր փաստաթղթերը ուրեմն իր ձեռքում է, սերունդներով այդ բնակարանում են ապրել, բայց կա նաև մեկը, որը հավակնություն ունի այդ ուրեմն բնակարանի նկատմամբ, և անընդհատ խանգարում է, ռուֆերով փողոցում կանգնում կորում, այս բնակարանի իմն է, խանգարում է մարդկանց մուտքը ենթադրենք, գիտեք, միջանցքներում, այդ բնակարան, ուղղակի նեղացնում է, և այդ սեփականատերը, որ իր իրավունքն է, վերջ տալու համար այդ բոլորին, դիմում է դատարան։
Pasoren Nico Pashinyani dra pavntyan aynt uremen dadaran dimov vor bolor himnavar pastatterun yes senutnerov ait bnagaranum aprelen entsuma vor uremen et bnagaran ire chi te et martu vagizuma vech ta eli et negutyunnerin dadaranov da hastadi vor et marta hankstana et martnel entuni yev hartse phagi sa tset kentsagayin mi orinak eli yev irok aynt menk arel enk bnagutyunnerov Arăci orbanit, debreș canjamna, cocanjamna, cetsacanjamna, vorbesc în men care oana înghiscapez meri iravuncnere, miciascain oren amra crenc. Azi în Azerbaijan nu ne scântuni, miciascain harutiune da antuni, vorbesc în janabar nerebațen, mes ochop chancari, men normal coia de men că mer harevan neviet, da el ne pot atacă. E virat mes hachovela, hens aici pasta tâhto, Amraklele, nu ai garapai jocuri, ignorășman, iravun, că araci în cam din elov, iscaves mer, batmut, i-a notat. Mai psi banci el. A vasic daie, iscaves minski, hâmpi, ureman, așcadanchi arcin cum, mer divana kitagan, așcadanchi arcin cum, ai cerc pe rumă. Madicem fasate, iscaves mer divana kitian, care vor cerc pe rumă, iscmeke, naic, araci el uda să ne mai cnerum, cone im, ardai curgi în aharari la ceamănac. Չեմ ունի ես իմրա վերցնելի էլ ամբողջ կրետին, դա գնում է նախագահներին, դա գնում է արդակին կորդի նախարության ամբողջ կազմին, մեր դիվանագետներին, բայց եթե երկու բան պետք է նշեմ որպես մեծ ծերպերում, դա մեկը 94 թվականի Դերբերյանի ղեկավարությամբ, ուրեմն Բուդապեշտում Հայաստանի մերժումներ և դիմադրություններ, որ ՀՀԳ կազմակերպության, ուրեմն հիմնարարը սկսվումը կոնսենսուսը փոխվի Պատրաստվեց 45 երկրներից ավելի երկրներ ջնշում էին Լևոն Դերոսյանի վրա Հայաստանի Հանրապետության որպեսզի մենք ընդունենք կոնսենսուս մինուս 1 սկսվումը։ Դերոսյան դիմացրեց, մեր դիվանագիտությունը դիմացրեց եւ մենք այնտեղից իսկապես շատ մաքուր դուրս եկանք։ Դա երրորդ մեծ դիվանագիտական ցերբերումն էր։ Երկրորդ մեծ դիվանագիտական ցերբերումը այդ երկու տասնյակների ընթացքում Սա չմեկնաբանեք, որ հետո չի եղել կամ նույն այդ տարիներուն այլ ծերպերմենքերը չէ, եթե երկու գլխավոր բան եմ ուզում նշել, մեկը իրոք դա է եղել Դերբերյանի ղեկավարությամբ, երկրորդը Քոչյանի ղեկավարությամբ իսկապես մարդկան փաստացի ծերպերումն է։ Սա իրոք մեծ ծերպերում է հարկերիներս, ինչի ենք մենք փոշիացնում։ Այսօր իշխանությունը իրեն արդարացնելու համար մեր այդ ծերպերումը փոշիացնում է։ Համոզված եղեք ճիշտ թեորակիտությամբ, ճիշտ օգտագործման բարակայում, թերևս այդ փաստաթուղթը իր ուժը չի գործրել։ Դա հիմնարար փաստաթուղթ է, մենք դրանով ձեր մենք կարող ենք շատ մեծ հաջողությունների ասնել, ես դրա մասին մի քիչ հետո ամենատես նորից կանցնարկանամ։ Բայց մի քիչ խոսեմ այդ փաստաթուղթի մասին ըստ էության, ինչ է այդ փաստաթուղթը։ Նայեք, դրան նախապանում այնտեղ մի քանի կարևոր արդյունքում կա։ Առաջին, որ երեք հիմնարար ուրեմն ՀԱԿ-ը, Հեսիկյան, ուրեմն հիմնարար փաստաթուղթի երեք կարևոր սկզբունքներ են այնտեղ նշվում, դա դաշնային խորհրդանանություն ժողովրդների ինքնորոշում եւ նաեւ ուժի եւ ուժի սպառնալիքի օգտագործում, այդ երեք սկզբունքները այնտեղ ֆիքսվում են։ Դեկորդ որ այդ փաստաթուղթում հենց նախաբանում ասվում է, որ նախագահները հասարում իրենց արտաքին գործերի նախարարներին հետամուտ իրեն ուրեմն այս փաստաթուղթի մշակման, Եվ այդ փաստաթուղթը ճագետներով հետո ասում են հետ այս ու խաղաղության պայմանագրի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այսօր որ խոսում է խաղաղության, ուրեմն համացանության մասին, Մարտյան փաստաթուղթը հենց այդ համացանության պայմանագրի, հենց համացանակիրն է, հենց այդպես էլ նշված է, ասում է հետ այս ու համացանության, ուրեմն համացանակիր, peace agreement, ուրեմն փակագծերի մեջ։ Սա երկրորդ կարևոր արձանագրումն է, որ ես ուզում եմ անել։ Երրորդը որ երբ 97 թվականի արդեն նոյեմբերի 6 դեկտեմբերի սկիզբը ՀԱԿ-ի նախարարների խորհրդի ընթացքում համանախագահները դա ներկայացրեցին, առաջի անգամ լինելով կոնֆլիկտի այդ 20 տարիների ընթացքում, որ 5 արդեն փաստաթղթեր են ներկայացվել, սա 6-րդն էր, առաջի անգամ լինելով նրանք ասացին, որ սա մեր վերջնական և լավագույն առաջարկն է, best guess, սա դիմակության մեջ ծնված հիմնապահանջն է։ Միջնորդները որոշ տարիներով աշխատանք են անում, հետո գալիս ասում են, մեր առաջարկած լուծումը սա է։ Եվ առաջի անգամ լինելով այդ առաջարկությունը դրվեց ուրեմն ՀԱԿ-ի դեպոզիտարիայում, նման բան երբեք չի եղել, նախկին հինգերը չեն դրվել դեպոզիտարիայում, այս մեկը դրվել է և դեռևս այնտեղ է։ Ահա ասիք հենց նախապանի մասում արդեն Մադրիդյան այս փաստաթուղթը ինքը առանձնանում է։
Բայց ըստ էության նաև ինչ հնարավորություններ է տալիս, ես ուզում եմ դրան անդրադառնալ. Նաև ինքը հիմնական մի քանի իր մեջ կարևոր կոմպոնենտներ է բառնակում. Առաջինը դա հանրակրվեների արգ է, որը նաև Հարավային ժողովրդի հետ պատասխանատվությունը որոշել չկար։ Այնտեղ թվական չկար, այնտեղ կոնկրետացում չկար, ուղղակի սկսումներ ֆիքսում։ Բոլոր հասկանում են, որ դա կարող է որոշ ժամանակ հետո տեղի ունենալ։ Դրա համար էլ երկրորդ կարևոր կոմպոնենտը կար, դա միջանկյալ կարգավիճակներ։ Նաև դա այդ օրերին Լեռնային Ղարաբաղի դե ֆակտո անկախ վիճակի իսկապես դրա օրինականացումն էր, դրան դե յուրե ինչ որ հիմք տալը։ Միջանկյալ կարգավիճակը պետք է ճանաչեր ողջ աշխարհը, միջազգային հանրությունը, ներառյալ Ադրբեջանը, Թուրքիան, բոլորը ամբողջական խորհուրդը պետք է բանացեր անցկացներ այդ միջանկյալ կարգավիճակի շարունակականությունը ապահովելու համար, մինչև ուրեմն հանրակրվեի միջոցով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշվելու։ Դրանից հետո, այո, գալիս էր տարածքների վերադարձ, 5-ը, հետո մյուսի 2-ը, այնտեղ գար Լաչինի կորիդորը, մոտ արաբես 20 կիլոմետր լայնությամբ, որը պետք է ունենար նույն կարգավիճակը, ինչ որ միջանկյալ կարգավիճակով կարգավիճակ էր դրվում ուրեմն Լեռնային Ղարաբաղին։ Այնպեսոր, ես կարող եմ ասել, իսկապես երկարաժամկետ, եթե չասեմ հավերժ, ամրագրում է Լեռնային Ղարաբաղի քոնե դե ֆակտո անկախությունը։ Եթե հետակայում եղավ, ուրեմն այդ ռեֆերենդումը դա յուրե էր ամրագրվում, եթե ուշանում էր, չէր լինում, ամենայն թեպես երաշխավորվում էր Լեռնային Ղարաբաղի հայկականությունը, Լեռնային Ղարաբաղի ուրեմն ժողովրդի ինքնորոշման արդեն հաստատումը։ Այստեղ մի երկու առակ ամրագրում անեմ, որը առընդհատ շարքում առարգա է դարձել։ Առաջին, որ երբևիցե 91 թվականից առ այսօր, մինչև վերջերս այս իշխանությունների կողմից մեջտեղ գցված հանդեսագետը, որ Շուշին միշտ էլ արև դիրալ է, երբեք չի եղել ժողովուրդ, հավատացեք։ Ես ասացի ուրեմն իմ գիտության մասին այդ բոլոր հաստատի, երբևիցե Շուշին արև դուրի արգա չի եղել։ Շուշին համարվել է Լեռնային Ղարաբաղի ուրեմն անբաժանելի անկախների մաս, դրա մասին նույնիսկ Ադրբեջանը հարց չի բարձրացրել, Շուշիի մասին խոսք է գնացել միայն ու միայն Ադրբեջան բնակների այնտեղ հնարավոր վերադարձի կոնտեքստում։ Երկրորդ, որ անընդհատ շարգում է, անկախ ով ինչ կասի, Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն երբևիցե Լեռնային Ղարաբաղը ուղիղ կամ անուղիղ չի ճանաչել որպես Ադրբեջանի մաս։ Նայեք, Մարտյան փաստաթուղթը երեք հնարավորություն էր տալիս հարցի կարգավորման։ Առաջինը, որը մաքսիմումն էր, որը մեզ համար ամենացանկալին էր, առայն որ հանրակրվեն կլիներ, արդյունքները հայտնի կդառնային, որ այնտեղ ինչպես նշվել է հարցումները հանրակրվեի որևէ սահմանափակում չունեին, այնտեղ լինելու էր հանցման ժողով, որը պետք է զբաղվեր ժամկետով, հարցումներով և այլն, բայց արդեն սկսունքը ֆիքսվել է հենց ստորագրված փաստաթուղթում կամ ստորագրվելիք փաստաթուղթում, որ հարցումները սահմանափակում չեն ունենալու, այնտեղ լինելու է նաև, այո, անկախություն, Հայաստանի միացում, ավտոնոմիա, այսին դրվելու էր բոլոր այլընտրանքները, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքը պետք է ընտրեր, թե ինչպիսի կարգավիճակ էր ուզում իրեն համար։ Այդ հանձնաժողովը պետք է այդ հարցով զբաղվի։ Ուրեմն առաջի հնարավորությունը, որ տալիս էր այդ փաստաթուղթը, դա մեզ համար ամենացանկալին էր, ռեֆերենդում անցկացներ, արդյունքները հայտնի կլինեին և Ադրբեջանը կստանար ուրեմն 5+2 իր տարածքները վաճառությամբ 20 կիլոմետր Լաչինի միջանցքին։ Երկրորդ հնարավորությունը այն էր, որ եթե հանձնաժողովը շատ առաջ չէր գալիս համացայնության հանրակրվեի ժամկետների կապակցությամբ, կամ արդեն մենք առաջի օրվանից չենք կարողանում հենց պայմանագրում Մարտիկյան փաստաթղթում արձանագրել, նշել հանրակրվեի թվականը, ուրեմն այնտեղ երկրորդ հնարավոր լուծման տարբերակը այն էր լինելու, որ միջանկյալ կարգավիճակն էր դառնալու գլխավորը, բայց դրվելու էր Ադրբեջանին ուրեմն 5 տարածքները, իսկ Երբուսը, Քելբաջարն ու Լաչինի ոչ կորիդորային մասը մնալու էր և կապվելու էր հանրակրվեի արդյունքներին։ Այսինքն Ադրբեջանը կստանար 5 տարածք, հանձնաժողովը կաշխատեր հանրակրվեի թվականը, մյուս մանրամասները ճշտելու, միջանկյալ կարգավիճակը ուժ կստանար, ամբողջական երաշխիքները ուժի մեջ կմտնեին, բոլոր ճանապարհները կբացվեին, Ադրբեջանի հետ նորմալ հարաբերություններ կստեղծվեին և Լաչինն ու Քելբաջարը դեռևս կմնային հայկական ուրեմն դնորինության տակ, մինչև ռեֆերենդումի անցկացումը և դրա արդյունքների ուրեմն
հստակեցումը։ Սա երկրորդ հնարավոր տարբերակն էր։ Երրորդ հնարավոր տարբերակը այն էր, որ ստորակման բահից, ուրեմն դրվում էր Ադրբեջանին 5 տարածքները, այդ մնացածը, ինչ որ ես նշեցի մի քիչ առաջ, բոլորը ուժի մեջ էին մտնում։ Իսկ Ղարաբաղն ու Լաչինի ոչ քորիդորային մասը չէին կապվում Հարակվեի, ուրեմն, արդյունքների հետ։ Այնտեղ առանցնակի նշվում էր տարի, 2 տարի, 3 տարի, 5 տարի, այսինքն ստորակրման բահին Ադրբեջանը ստանում էր 5-ը, մնացած բոլորը մտնում էին ուժի մեջ, իսկ այնտեղ նշվում էր, որ Ղարաբաղն ու Լաչինի ոչ քորիդորային մասը վերադարձվելու է Ադրբեջանին, ուրեմն 3 տարուց կամ 5 տարուց, այն ինչ որ մենք համաձայնվեինք պարակցությունների արդյունքում, այդպես էր կնշել։ Ադրբեջանը, ես կարող եմ ձեզ ասել, որ պատրաստ էր մինչև 5 տարի սպասելու այդ 2 տարածքներին, ուղղակի նրանք ընդունում էին, որ այդ 2 տարածքների վերադարձը չկապվի Հարակվեի հետ, մտահոգություն ունենալով, որ միգուցե Հարակվեն շատ ուշ կարող է լինել կամ ընդհանրապես չլիներ, նրանք ուզում էին պարզապես, որ այդ 2 տարածքները նույնպես վերադարձվեն իրենց անկախ Հարակվեի արդյունքներից։ Նայեք, եթե մենք այս հաստատուկը ձեռք բերեցինք, չմոռանաք, որ 2007 թվականի վերջերն էր, 2008 թվականին կար խորհրդարանական նախագահական ընտրություններ, Քոչարյանի երրորդ սրոկ չէր գնալու, բնականաբար իրավունքը չուներ, իրեն մնացել էր մեր իշխանության, այսպես ասած, ընդամենը մի քանի ամիս, ակնկալել, որ այդ փաստաթուղթը վերջնական քիչ թե շատ դեր կսկանալուց հետո մենք պետք է գնայինք այդ 3 տարբերակներից որևէ մեկով և հասնել հարցի իրականության, դա դրամապանական չէր լիներ, որտեղ ժամանակը շատ կարճ էր, դա պետք է արդեն հաջորդ իշխանությունները, մենք այդ փաստաթուղթն ենք ստեղծել, մենք այդ փաստաթուղթն ենք ձեռք բերել, մենք այդ փաստաթուղթն ենք դրել սեղանի վրա։ Հիմա ես չեմ ուզում որևէ մեկի մեղադրել հաջորդ իշխանություններից, որ նրանք 10 տարու ընթացքում չկարողացան այս հարցից լավագույնը օգտվել, ոչ, Սերսաքսյանը ինքը գնաց այդ 3 ընձեռնված հնարավորություններից երկրորդով, ոչ թե առաջին մաքսիմալիստականը, այլ երկրորդը, նա ուզում էր իսկապես տալ 5-ը, Ղարաբաղն ու Լաչինի ոչ քորիդորային մասը, ինչքան ես եմ տեղեկացվել, կապում էր Հարակվեի արդյունքների հետ, որը շատ դրամապանական էր, և այստեղ մենք որևէ մեկին չենք կարող մեղադրել, այնքան ժամանակ, որ վերջնարդյունքում, երբ որ ինքը թողեց և գնաց, ամեն ինչ տեղում էր, այսինքն եթե դու իշխանություն ես և ունես այդ հնարավորությունները, 3 տարբերակների հնարավորություն ունես, դու ելնելով քո արդեն կարողություններից ինքնավստահությունից, դու ինքդ ես ընտրում, այնքան ժամանակ, որ չես կորցնում որևէ բան, այնքան ժամանակ, որ մեծ զոհեր չես տալիս, իսկ դիվանագիտությունը առաջ ես տանում, ռազմական հասարակությունը պահում ես, խաղաղությունը հայմնականորեն պահում ես, արդեն դա քո քաղաքականության խնդիր է, և մեր պաշտոնը թողելուց հետո հաջորդ 10 տարիներին Սերսաքսյանի ուրեմն ժամանակահատվածում հիմնական շեշտադրումը գնացել այդ երկրորդ տարբերակի վրա, արդյունքի չեն ասել, Ադրբեջանը չի համաձայնվել, միգուցե բնդել է երրորդ տարբերակի վրա, Սերսաքսյանը չի ուզում գնալ այդ երրորդ տարբերակով, և այդպես թողել է, այո, եղել է քարորիա պատերազմը, բայց դա շատ արագ կանգնեցվել է, մեծ կորուստներ Ղարաբաղի մասով այդպես չեն գունեցել, և կյանք շարունակվել է։ Ուրեմն, ես ինչի խոսեցի այս 3 հնարավորությունների մասին, որպեսի արդեն կամ փուն թեմային և պատասխանեմ Նիկոլ Փաշինյանին, եթե 18 թվականից հետո Նիկոլ Փաշինյանը իսկապես հնարավորություն ունենար իմ հետ հանդիպելու, ես Նիկոլ Փաշինյանի հետևյալ խորհուրդն էի տալու։ Պարոն վարչապետ, դուք ունեք շատ մեծ լեգիտիմություն, 80%-ով ընտրվել եք երկրի վարչապետ, սեղանի վրա կա նման փաստաթուղթ, մի արհամարեք, ձեր զորական գետից մի սկսեք, դա իր մեջ վտանգներ է պարունակում, ես գիտեմ Ադրբեջանի կարմիր գիծը որն է, ես գիտեմ Ադրբեջանի համար որն է ընդունելի, և ես իրեն խորհուրդ էի տալու, որ ինքը գնա 3-րդ տարբերակով, ինքը համաձայնվեր Ադրբեջանին վերադարձնել
5 տարածքները փաստաթղթի ստորագրման դեպքում եւ բանակցեր Ադրբեջանի հետ, որ Քերբաջարի եւ Լաչինի ոչ քրդային մասը վերադարձվի, դա արդեն իր դեմոկրատական հնդություններից կախված կլիներ 3-5 տարվա ընթացքում։ Բայց ինչ այդ պետք է Ադրբեջանը հավատացեր, որ ինքը ի վիճակի է խաղ գոյատևելու իր հարևանի հետ, Հայաստանի հետ։ Բոլոր մյուս երաշխիքները, որ այդ փաստաթղթում կային, ամբողջական խորհուրդ, խաղաղ ուժերի ներկայություն, միջանկյալ կարգակ, բոլորը ուժի մեջ պետք է մտնեին։ Եթե այդ օրերին Նիկոլ Փաշինյանը գնար նման ճանապարհով, ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր մենք կունենայինք ամբողջական լղիմ Շուշիով հատուտով 20 կիլոմետր միջանցքով առանց զոհերի, դե ֆակտո անգախ հայկական Արցախ։ Ես ուղղակի սրանում համոզված եմ, եւ իմ խորհուրդը իսկապես Նիկոլ Փաշինյանին լինելու էր դա։ Ես պատրաստ եմ իրեն օգնելու, ես պատրաստ եմ իրեն ասելու, որ բավական է, ես պատրաստ եմ որպես գլխավոր բանակցող այդ փաստաթղթի ձեր գող կանգնելու, ձեզ հետ պատասխանատվություն վերցնելու։ Ես համոզված եմ, որ եւ երեք նախկին նախագահներն էլ իրենց համար դա ընդունելի կլիներ։ Նրանք ուղղակի չգնացին առաջինը, որ Տերոսյանի ժամանակ այդպիսի փաստաթուղթ չկար, Քոչարյանի ժամանակը շատ կարճ էր։ Սեցակյանը ուղղակի ինքնաստահ լինելով իր ուժերի վրա, այսպես ասած, նա գնաց երկրորդ տարբերակի բնդմամբ և արդյունքի չէ ասա, բայց քոնը խուսափեց մեծ պատերազմից, խուսափեց մեծ կորուստներից, իսկ Նիկոլ Փաշինյանը ունենալով այդ մեծ լեգիտիմությունը, ես կարծում եմ, որ մեր ժողովրդի աչքին կարող էր նայել և ասել, որ ձեր ժողովուրդ, մենք պետք է գնանք աջ ճանապարհով, այո, տալիս ենք այդ տարածքները, բայց հավասիկ բերում ենք իսկական խաղաղություն, բահում ենք Լեռնային Ղարաբաղը, Արցախը հայկական, եւ դա լինելու է հավերժ, եւ մենք միասին ապրելու ենք խաղաղ պայմաններում։ Դա իսկապես կլիներ լավ լուծում։ Նայեք, իմ մոտ աջակցություն այն ժամանակ եղել է, ես մի փոքր մանրամասներ տամ, ուղղակի իրեք ապացուցելու համար, որ իմ մոտ այսօր էլ, երբ ես խոսում եմ Լեռնային Ղարաբաղի հարցի մասին, Արցախի մասին, իմ մոտ այլ նպատակներ չկան, որևէ մեկին վիրավորելու կամ արհամարելու կամ նեղացնելու խնդիր չունեմ, ես ներքաղաքական խնդիրները չեմ լուծում։ Ասեմ ձեզ, ճիշտ է, ես ռազմական ճակատում չեմ եղել, ես նման զոհաբերություններ չեմ արել, ինչ որ մեր զինվորները, նրանք ծայրակույնն են, իրենց ամենաթանկագինն են վճարել, պատերազմների ժամանակ նրանք իրենց կյանքն են տվել, ոչ, ես իմ կյանքի ժամանակի մի մասն եմ տվել, բայց 50 թվականից ներգրավված եմ եղել, այդ ճանապարհը անցել եմ իր վերի վայրումներով, իմ սիրտը ցավում է, երբ մենք կորցրեցինք իսկապես Ղարաբաղը մեծ մասը, ես զգում էի, որ հնարավոր է, որ մենք նման գործ, իմ սիրտը ցավում է, եւ ես այսօր իսկապես թեր խելքի չեմ եկել, այսպես հյուրօրինական լեզվով ասած, կարծեք ինչ որ իմ ընտանիքի հետ մի բան է կատարվել, ինչ որ իմ մի մասն է, չգիտեմ, այսպես վիրավորվել, այդ օրերին էլ իսկապես այդպես էր, իմ մոտ որևէ այդպես շահարգելու խնդիր չի եղել, ես իրոք ուզեցել եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինձ կանչի, ես ստեմ հանդիպեմ, իր շրջապատի մարդկանց հաճախ եմ ասել, ասեք Վարչապետին, թող կանչի, ես լավ գիտեմ, հատկապես ես իմացա մի օր ինքը ասեց, որ Ալիևի հետ խոսել եմ, թե ինքը ոնց հասկանում էս փաստաթուղթը, այնտեղ ահագին անորոշ հարցեր կան, ուզեցի իրանից բարձեմ այս նախատասությունները ինչ են նշանակում, ես մտայցի, չգիտեմ, նույնիսկ եթե իրեն չի հասել այն լուրը, որ ես ուզում եմ իր այդ հանդիպեմ, ինքը չէր դրապանում, որ հիմնական բանակցողներից մեկը Վարդան Ասկայանն է, ինձ կանչեմ, ինչ որ որոշ բաներ իմանամ, նայեմ ինչ հարցերի շուրջ է, որ նրանք չեն կարողացել համաձայնվել, ինչպես կարելի է բոլորը հաղթահարել, բայց նա չի արել, չէ։ Բայց ես մի ասած ավելի հիմնավոր դարձնելու համար մի երկու այլ բան ասեմ, պատերազմի օրերին, չգիտեմ ճիշտ որ օրն էր, ես Նիկոլ Փաշինյանին գրավոր մեկ-մեկ էսի ճանոց նամակ եմ հղել միջնորդով, ես գիտեմ, որ դա իր սեղանի վրա դրվել է, եւ այնտեղ առաջարկություններ եմ արել։ Պատերազմից հետո ես հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, երբեք սա չեմ ասել, առաջին անգամն եմ ասում, հանդիպել եմ
Եվ նոր ստեղծված իրավիճակում որոշ առաջարկություններ եմ արել, գրավոր եմ արել, տվել եմ Նիկոլ Փաշինյանին, ինքը նայել է, ասել է շնորհակալություն, խոսել ենք դրա մասին մի քիչ, ինչ եմ ես ասում, բովանդակության մասին չեմ խոսի, որտեղ դա չի էականը, ուղղակի ես սա ասում եմ, ուղղակի գիտեք հիմնավորելու այն միտքը, որ իմ մոտ չի եղել շարժման որևէ խնդիր, այդ օրերին ես մեծ հնարավորություն եմ տեսնում իսկապես հարցի խաղակարգավորմանը իր ղեկավարությամբ, այդ փորձը լեգիտիմությամբ, եւ ասիկ այստեղ է խնդիրը, եւ այսօր որ այդ փաստաթուղթի շուրջ որ նման շարգումներ են գնում, մեղքը ինչ-որ փորձում են մեր վրա գցել, որ դա լավ փաստաթուղթ է, լավ չէ բանակցված, շիլաշփոթ է, եկեք գիտեք վեճ տանք էլի ես բոլորին, վեճ տանք ես բոլորին, մի նվաստացրեք այդ ձեր բերումը, այդ մի կետը, որ Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան եւ ամբողջ ԵԱՀԳ համայնքը, միջազգային հարությունը դա ճանաչել է, եւ թե դա կարելի է օգտագործել ճիշտ հմուտ դիվանագիտությամբ, եկեք չփոշիացնենք այդ բոլորը, ես խնդիր չունեմ, իմ խնդիրը Նիկոլ Փաշինյանի հետ այն է, որ ինքը փոշիացրել է իր հեղինակությունը այլ բաների վրա, ինքը փոշիացրել է իր լեգիտիմությունը այլ խնդիրների վրա, փոխանակ դա մեր ամենակարևորագույն խնդրի հետևում դնել, եւ ինքը այդ լեգիտիմությունից օգտվելով գնար իսկապես հասնել հարցի խաղակարգավորմանը, եւ այդ հնարավորությունները իսկապես այդ օրերին կար։ Նայեք, ես ուզում եմ, կարծեմ բավական երկար եղավ, ուզում եմ ավարտել հետեւյալով, միայն մինչ որ շրջանում եմ դրվել, որ այնինչ որ այսօր արվում է, այլընտրանք չունի, գրեթե դա մինչ է, իհարկե այլընտրանք այլընտրանք կա, այնինչ այսօր Նիկոլ Փաշինյանը ուզում է անի, դրա այլընտրանքը կա, ես ձեզ ուստահեցնում եմ, որ հնարավոր է առանց պատերազմի, շեշտում եմ, առանց պատերազմի Արցախը վահել ամբողջական եւ Արցախը վահել հայկական, դրա հնարավորությունը կա, ես պատրաստ եմ այդ հարցով, եթե Նիկոլ Փաշինյանը ցանկանա խոսել դրա մասին։ Երկրորդ միֆը, որը նույնպես ես ուզում եմ ապշտանալ դրան, որ նույնպես շրջանության մեջ, այն որ պատերազմը անխուսափելի էր, ոչ սիրելի ժողովուրդ, պատերազմը ոչ մի անխուսափելի չէր, պատերազմը բացառապես էր, պատերազմը մեր կրքին եկավ մեր դիվանագիտական սխալների պատճառով, այսօր այդ սխալները շարունակվում են, երկրորդ պատերազմ կարող է գալ մեր կրքին, ժամանակն է իսկապես ստապվել վեճ տալ այս ներքին շարգում, վերջ տալ արդարացումներին և դրանով առավել արմատավորել այն գործները, որ մենք այսօր ունեցել ենք, եկեք վերջ տանք, Արցախը հայկական է, հայկական պետք է մնա, դա մեր ժողովրդի պատիվն է, մեր ժողովրդի պատմությունն է, մեր անցյալն է, ներկան է և ապագան է, եթե մենք Արցախը մեր կամքով թողում ենք Ադրբեջանի կազմում, հավատացեք աշխարհի ժողովրդների մեջ երեք թե մենք կլինենք ամենա նվաստացած ժողովուրդ, չի կարելի դա անել, չկա այդ ժողովուրդ, որ իր պատմական հողերից ինչ-որ մի չիր տեղուս հող կարող է դիչել, դա մեր իրավունքն է, և այսօր իրոք կա հնարավորություն առանց պատերազմի Արցախը վահել միասնական, Արցախը վահել հայկական, շնորհակալություն։